Մեր հանրապետությունում կբարելավեն երեխա ունեցող ընտանիքների բնակարանային ապահովության պետական աջակցության ծրագրերի հասցեականությունն ու արդյունավետությունը։ Երեխա ունեցող ընտանիքների բնակարանային ապահովության պետական աջակցության ծրագրերի հասցեականությունն ու արդյունավետությունը բարելավելու նպատակով կառավարությունն ընդունել է համապատասխան որոշում։ Ըստ այդմ առաջարկվում է սահմանել, որ միանվագ դրամական աջակցության և երեխայի ծննդյան աջակցության ծրագրից կարող են օգտվել նաև անհատական բնակելի տուն կառուցելու պատակով հիփոթեկային վարկ ունեցող ընտանիքները։ Այս դեպքում աջակցության չափը սահմանվում է փաստացի ստացած հիփոթեկային վարկի 10%-ը, որին ավելանում է երրորդ և հաջորդ յուրաքանչյուր երեխայի համար վարկի 10%։ Պահպանվում են պետական աջակցության գումարի առավելագույն չափերը 1 միլիոն դրամը, որին ավելանում է երրորդ և հաջորդ յուրաքանչյուր երեխայի համար 500 000 դրամ, միանվագ դրամական աջակցության առավելագույն աջակցության չափը 2 միլիոն դրամ, իսկ մինչև 30 տարեկան շահառուի դեպքում 2 միլիոն 600 000 դրամ։ Գործադիրը հաստատել է նաև ծրագրի իրականացման պայմանագրի օրինակելի ձևը։